Լենոյլ ապրանքանիշի հիմնադիր տնօրենն եմ, որը հանդիսանում է Հայաստանում առաջին եւ միակ արդյունաբերական եւ շարժիչային յուղեր արտադրող գործարանը։ Երեք կրթություն ունեմ՝ բանկային մասնագետ, ֆինանսիստ տնտեսագետ եւ իրավաբան, եւ կարող եմ ասել, որ այդ բոլոր մասնագիտացումների հանրագումարն է, որ այսօր բիզնես աշխարհում կարողանում եմ վստահ քայլեր անել եւ գործունեություն ծավալել։ 20 թվականից հետո ավելի խորը անհրաժեշտություն առաջացավ ինձ համար այս ոլորտում ստեղծել ընկերություն, որը որ կարտադրի արդյունաբերական եւ ռազմավարական նշանակության յուղեր, որովհետեւ մենք ոչ միայն շարժիչային յուղեր ենք արտադրում, այլև ռազմական տեխնիկայի համար, զենք զինամթերքի, ատոմային կայանների համար։ Մասնագետներ ներգրավել ենք լավագույններին աշխարհում։ Պարբերաբար լինում է ուսուցումներ, թե արտադրական մասում, թե լաբորատոր աշխատակիցների հետ։ Ստեղծման օրվանից բոլոր պրոցեսներում ներգրաված եմ եղել, թե սերտիֆիկացիա անցնելու, թե արտադրությունը գրանցելու, թե շրջակա միջավայրի թույլտվությունը ստանալու, ШՄԱԳ ասվածը, որ այս ոլորտում շատ-շատ կարևոր է։ Ուրախությամբ կնշեմ, որ մենք դա ունենք։ Արտադրում ենք մեքենայի շարժիչների յուղեր, տուրբինային յուղեր, տրանսֆորմատորային, հիդրավլիկ համակարգի, արդյունաբերական, կոմպրեսորային, տրանսմիսիոն եւ բոլոր հնարավոր յուղերը, ինչ աշխարհի առաջատար ընկերությունները արտադրում են, մենք հնարավորություն ունենք տեղում արտադրելու։ Մենք օրական մինչեւ 8 տոննա արտադրողականություն ունենք եւ 24/7 ռեժիմով կարող ենք սպասարկել բոլոր մեր հաճախորդներին։ Աշխատում ենք աշխարհահռչակ Էֆտոն ընկերության հավելանյութերով։ Մեր ամբողջ պրոդուկտը ունի միջազգային սերտիֆիկացում։ Նախ ունենք որակի կառավարման ISO 9001:2015 սերտիֆիկացումը եւ ամբողջ պրոդուկտը ամերիկյան նավթային ինստիտուտում գրանցում ունի, այսինքն API հավաստում, դա յուղերի ոլորտում ամենաբարձր սերտիֆիկացիան է։ Եվրոպայի մասով ACCI-ը ունենք, հանդիսանում ենք Եվրոպայի ավտոարտադրողների ասոցիացիայի իրավ անդամ, ինչը նշանակում է Եվրոպայում արտադրվող բոլոր մեքենաների համար մեր յուղերը ընդունելի եւ շահագործելի են։ Ֆայնոլ ապրանքանիշի յուղերը սպառվում են ինչպես Հայաստանի Հանրապետությունում, այնպես էլ սահմաններից դուրս։ Մեր բոլոր հաճախորդները, ովքեր մեկ անգամ օգտվել են մեր յուղերից, դառել են մշտական հաճախորդ։ Բավականին մեծ թվով միջազգային ցուցահանդեսների ենք մասնակցել ու միշտ շատ պատվով ներկայացրել ենք թե Հայաստանը, թե հայկական պրոդուկտը։ Ինձ համար շատ կարևոր է արդյունք ստեղծելը ու արժեք ստեղծելը, ու դա ֆինանսով չի չափվում։ Նաև եկել ենք կարծրատիպ փոխելու, որ ով է ասել, որ սա տղամարդու բիզնես է եւ կանայք չեն կարող այստեղ հաջողել։ Ես վստահ եմ, որ այն ինչ որ ստեղծել եմ, տարիներով լինելու է Հայաստանի պատմության մեջ ու միշտ հումորով ասում եմ, թոռներս ասելու են, որ առաջին գործարան այս ոլորտում տատիկս է դրել, որովհետև բնականաբար հետո կլինեն, բայց առաջին քայլեր անողինն է ամենաբարդը։